Հա, վարոս, գիշաս ամբարձումի տեղը։ Ապես ես պետք է գնա ժամանակ չկա, թափը։ Տղեք, լկայն եք։ Հանա փիլում, ես կեզ ասեմ արագացի գոտնես կայն եք, ես ինչը։ Վարոս ջան, ամբարձումի տեղը նեսիա է։ Բոլ է տան նորմալը։ Ամբարձում։ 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 Արա կարող այդ իա իսկ կարես ատեսանելի ա դարձու։ Հələ մեծ սաղը գորած է կարա։ Ամբարձում։ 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 Արա ես դրա դե։ Լավ, վազեցի ամբարձում։ Արա լավ է։ Ամբարձում։ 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 Ձվածեղի հոտ է գալիս։ Այդղա ես ինչ է։ Բերոն մայոր, ձվածեղի ճաշա, բերոն մայոր։ Ես չգիտենք, գնում ենք հրամանատարի մոտ։ Տղեք, Վարոս, լսեք ինչ ասեմ, մենք ավել լավա ճիշտ ժամանակին հետանք հրամանատարի մոտ։ Լավ, էլի փիրում արա, տենց ված կլնի, առանց ամբարձումի գնանք ինչ ասենք։ Ամբարձում։ Դե, վերջ տղեք, փիրումը ճիշտ ասեմ, գրացիք հրամանատարի մոտ։ Գրացիք։ Մնաց 3 հրոպե։ Ամբարձում։ Ամբարձում։ Այդտեղա քո հետ եմ։ Ինչի՞ ես ձվածեղը լցրել ճաշի մեջ։ Բարոն մայոր, դե բարոն մայոր, սարկում էիր, որ ուտեիր, չէ՞։ Հենց իմ ձայնը լսեցիր, լսրեցիր մեջը, որ հետքերը վերացնես։ Քեզ նշանակել ենք խոհարարի օգնական, որ զորքի համար ճաշ պատրաստես, ոչ թե քո քմաճուկի համար ինչ ուզես անես։ Սրա համար քեզ խիստ նկատողություն, բայց եթե մի անգամ էլ կրկնվես, չէ, վայն եկել քեզ տարելա, հանի մեջից։ Կանաչ, կանաչ բացատում, վազվզում են թրտկոտում, ուտում գազար ու կեղև, կրծում արմատներ, ամբարձումն եմ ես սիրունի, ո
կոչիկս փափուկ է ու ջունի նապաստակն է ես ասում նապաստակը ամբարձումն է ես սիրունի կոչիկս փափուկ է ու ջունի Ասում ես հոտը ոտ իստայմա լավ